Այդպես չեմ ուզում երեսը տեսնեմ։ Տենց, 18 թվին մեծ սխալ գործեցինք, կյանքից մեջ երկու մեծ սխալ եմ գործել, մեկ որ ամուսնացել եմ փոքր հասակում, մեկ է որ ընտրել եմ թյուրիմացություն Փաշինյանին։ Այդքան բան, ինքը կործանեց մեր երկիրը, երկիրը սարքեց իր գեղը, ամեն ինչը վերացավ, եւ մշակույթը, եւ ամեն ինչը վերացավ, հասկանում եք։ Հիմա մենք պլինտուզի ցածր, մանկավարժը չգիտեմ ինչա, եսիմով ինչա, ամեն ինչ խեղաթյուրված խայտառակ վիճակում է։ Բոլորս գյուղական միջավայրում ապրում ենք։ Երևան քաղաքը դարձել է գավառ իրա պատճառով։ Ինչ կոչ կանեք Այդքան բան։ Հայ ազգը որ միանան, պայքարեն եւ հանեն այդ թյուրիմացությանը։ Գնա իրա Ենոք Հավանում նստի, մեկը լոբի մաքրի, մյուսն է խոզին, չգիտեմ ինչ է անում։ Այ այդ անի, ամեն մարդ պետք է իրա գործը անի, կով կթողը, կովն ա կթում։ Իմ նման երաժիշտն էլ գնացել է մաքրում աշխատում, հասկանում եք ինչ ա կատարվում։ Այ էս ա երկիրը, վերջ պտի տալ իրան, դոգի բերանն են փակում, մեր բերանը չեն կարող փակեն։ Մինչև մահ պիտի պայքարեմ, մինչև ինքը չգնա, ես չեմ մեռնելու։ Ճիշտ է։